Վրձնի փոխարեն ֆոտոխցիկը ոչ մի պահ բաց թողնել չի կարելի։ Սաուլյուս Կրուպիսը այս հանդիպման մասին 3 տասնամյակ է երազել։ Առաջին անգամ Հայաստանում էր 1987-ին, որպես լուսանկարիչ Սարյանի տուն թանգարանում էր, որտեղ էլ հասկացավ, պետք է ոչ թե ֆոտոներ անի, այլ նկարին։ Բացի այդ, ես փոքրիկ աթեիստ էի, Հայաստանում դարձա քրիստոնյա, կնքվեցի Սևանի ավթամար վանքում։ Հայաստանն իմ հոգևոր ու մշակութային հայրենիքն է։ Լիտվացի նկարիչը հայկական սիմպոզիումի մասնակից է, 6 երկրի 16 գեղանկարիչները մեկ շաբաթ է Հայաստանում են իրենց բնանկարները կերտում։ Նրանք Հայաստանի տեսարժան վայրերում են եղել մանկավարժական համալսարանի ուսանողների հետ, էտյուդներից հետո էլ արվեստի մասին վարպետության դասեր են անցկացրել։ Կարևոր է ոչ թե միայն նրա համար, որ նրանք եկել են Հայաստան, այս շփումը տարբեր ազգերի։ Նրանք սկսում են ավելի լավ ճանոթանալ հայ մարդու հետ, Հայաստանի հետ։ Լատիշ, լիտվացի, բրիտանացի, գերմանացի, լեհու, իրանցի նկարիչները մինչև Հայաստան գալը մեր երկրի մասին գիտեին ամեն ինչ։ Լիտվաբնակ Գագիկ Պարսամյանը նրանց նախապես ապահովել էր պատմական ու մշակութային տեղեկություններով։ Ամեն օր, ամեն շաբաթ, մեզ ամեն ժամ, ինձ սարերը տվեք ձեր, ինձ սարերը տվեք ձեր, բոլորներ այդպես մեծ ուրախությամբ, բարամբերությամբ ուզում ենք գալ Հայաստան։ Սիմպոզիումի մասնակիցները մեկ շաբաթում նկարել են հայկական թեմատիկայով ավելի քան 100 կտավ, դրանք ազգային պատկերասրահում կցուցադրվեն մայիսի 8-ից։ Անի Հակոբյան, Խաչատուրի, ՍԱ-ն, ժամը լրատվական։